Մենք առաջին լրատվականի ուղիղ եթերում հետևում ենք իրադարձությունների զարգացմանը, բարի օր։ Թուրքական ռազմաթային ուժերի և 16 գործանիշները վարեջք են կատարել Ադրբեջանում և այսօրվանից մինչև հոկտեմբերի 25-ը կընթանա համատեղ թուրք-ադրբեջանական զորավարժություններ Մուստաֆա Քեմալ Աթաթուրք 2023 պայմանական անվանմամբ։ Թեմայի շուրջ այս պահին կլսենք ռազմական և անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանի, բարձրաստիճան պարոն Արզումանյան։ Պետք է մենք զգուշանանք այս զորավարություններից, թե ոչ, եթե հաշվի առնենք պարոն Արզումանյան շաբաթներ առաջ հեղինակավոր Պոլիտիկո պարբերականի հրապարակումը, որում կար ինֆորմացիա, որ Միացյալ Նահանգների ղեկավարություն օրենսդիրների մի խումբին զգուշացրել է, որ առաջիկայում պետք է հնարավոր է հարձակում լինի Հայաստանի վրա Ադրբեջանի կողմից։ Ճիշտ է, դա հերքվեց, բայց հերքման հաջորդող տեքստը մի փոքր այնքան էլ հերքմանը նման չէ, հա, պետք է զգուշանալ, թե ոչ։ Ոչ թե միայն Գոզդեպի և Բլինկեն է դրա մասին խոսել, բավականին լավ հեղինակություն ունեցող ուղեղային կենտրոններ, լրատվական միջոցներ խոսել են դրա մասին, որ ռազմական գործողությունների հավանականությունը մեր տարածաշրջանում չի զիջում։ Ադրբեջանը և Թուրքիան Ռուսաստանը մեջքին կանգնած, ոգևորված այն հաջողությունների, որ էին ունացել են 2020-2023 թվականին, երբ քայլ առ քայլ հասնում էին ռազմական մեթոդներով իրանց քաղաքական և ռազմավարական նպատակներին, կարող է շարունակեն այդ ճանապարհը, որովհետև երբ մենք տեսնում ենք հայկական կողմը, միջազգային հասարակությունը, ուրիշ ուժային կենտրոններով ոնց որ գտնում են կայուն խաղաղ լուծումներ, մինչև այսօր Ռուսաստանը ու Թուրքիան այդ պահին, երբ տեսնում էին, որ տարածաշրջանի վրա վերահսկողությունը կորցնում է, գնում էին պայթեցման և տարածաշրջանը պայթեցնում էր։ Մենք տեսել ենք Արցախի ընկման ժամանակ և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի իմացած միջոցներով ոնց որ գտվել է լուծում, որ պիտի բլոկադան վերանա և այլ և այլ, Ռուսաստանն ու Թուրքիան Ադրբեջանի ձեռքերով ուղղակի պայթեցրին վիճակը, անցան լայնացավալ ռազմական գործողությունների և ամեն ինչ վերջացավ ռազմական դաշտում։ Այսինքն չեք բացառում, որ այս օրերի ընթացքում Եվ այսօր մենք տեսնում ենք, որ հայկական կողմը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները գտնում են լուծումներ, որը կարող են բերել երկարաժամկետ խաղաղության տարածաշրջանում։ Եվ սովորաբար Ռուսաստանը և Թուրքիան միշտ այդ վիճակում անցնում են իրենց հիմնական գործողություններին, այն հիմնական գործոնին դա ռազմական գործողություններն են։ Դրա համար, բացի դրանից, իսրայելական պատերազմը, որի վրա ուշադրությունը շեղվել է համաշխարհային աշխարհաքաղաքական կենտրոնների կողմից, բացի դրանից Իրանի ուշադրությունն է հիմա շեղված պիտի իսրայելի կողմը, պիտի իսրայելական պատերազմին, և բոլորը հասկանում են և հայտահայտացնում են, բացօրեն ասում են, որ Իրանն է հիմնական օգտատերը և Իրանի դեմ պիտի լինի այս պատերազմը, ուղղակի սկսել է Գազայում, բայց հիմնական օգտատերը և հիմնական պատերազմի թիրախը դա Իրանն է, դուս Իրանը գտնում է հիմա խոցելի է դարձել Ամերիկայի արևմուտքի կողմից, և լինելով խոցելի ինքը կարող է ավելի շուտ գնա ինչ-որ համաձայնությունների Ռուսաստանի, Թուրքիա հետ, մինչև այսօր Իրանը բացահայտորեն կոշտ էր մեր տարածաշրջանում սահմանները փոխելու ուղղությամբ։ Այսօր տեղի ունեցել 3+3 ֆորմատով։ Եվ այստեղ այդ ֆոնի վրա մենք տեսնում ենք, որ Իրանը համաձայնվել է 3+3 ֆորմատի վրա, որը ավելի շուտ ռուս-թուրքական ֆորմատ է։ Իսկ Իրանն է հրավիրում, то есть Իրանը եկել է գնացել է ինչ-որ զիջումների չակետներով։ Եվ այդ զիջումները ինչի հետ է կախված, մենք դժվար ասել, բայց կարող է զիջումները լինել նաև Սյունիքի ապագայի հետ կախված, մենք դա իրավունք չունենք թերագնահատել, և դա նշանակում է մեր ռազմական ուժերը այսօր պիտի գտնվեն ուրիշ վիճակում, պիտի անցած, պիտի պատրաստեն դրան, բայց ես համար հիմնականը իհարկե դա բարձր ռազմաքաղաքական ղեկավարության տոկունությունը և դիմակայունությունն է։ Իրանք պիտի հասկանան, որ այս դեմ հիմա շատ մեծ ճնշում է լինելու, իհարկե պիտի դիմադրեն, իհարկե պիտի դիմանան, չհամաձայնվեն լուծումների, որը բերում է մեծ լայնացավալ ռազմական գործողությունների,
որևէ զիջում սինիկում դա կբերեն մեծ լայնածավալ ռազմական գործողություններին, որը հայ ժողովրդին, Հայաստանին պետք չէ։ Տեսեք, մենք խոսեցինք այսօր մեկնարկա զորավարությունների մասին, նույն օրը Ալիևը ԱՄՆ պետկարտուղարի օգնականի տեղակալին հավաստիացրել, թե պատրաստ է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորմանը, խաղաղապահանությունների եւ այլն, եւ Բայրամովն էլ հավատարմագրված իրենց երկրում եվրոպական երկրների դիվանագետներին է ասել, թե կա պատմական հնարավորություն եւ այլն։ Մշտապես էսկալացիաներից առաջ կարծես թե Ադրբեջանը փորձում է միջազգային դերակատարներին ցույց տալ, թե իրավիճակը բավական հանդարտ է, թե կառուցողական կողմում է Ադրբեջանը, եւ մենք գիտենք ինչ է լինում։ Դա սովորաբար ռազմավարական եւ մարտավարական մասկիրովկա է, որը ինտերեկվական դաշտում եւ դիվանագիտական դաշտում Ադրբեջանը բավականին լավ խաղում է, այդտեղ որևէ նոր բան չկա։ Մենք դուք տեսել եք 2020 թվականին, 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին, դրա համար Ադրբեջանի խոսքերին պետք է վերաբերվել որպես մասկիրովկա, ոչ թե խոսքերին, որի տակ կա ինչ-որ գործողություն, կարող է դա խոսքերը, որը փակում են հիմնական գործողությունները, որը կարող են տեղի ունենալ ռազմական դաշտում։ Նորից եմ կրկնում, Ադրբեջանը հասնում է հաջողությունների միայն ու միայն ռազմական դաշտում, մինչև այսօր Ռուսաստանը, Թուրքիան Ադրբեջանի ձեռքով գործում են քաղաքական, աշխարհակաղակական տարածաշրջանային ասպարեզում ռազմական գործանով, ռազմական գործիքով։ Եվ Հայաստանի կողմը, հայկական կողմը իրավունք չունի մտածել, ենթադրել, որ Ռուսաստանը ու Թուրքիան կհրաժարվեն այդ գործիքը օգտագործել։ Դա է պատճառը, որ Արևմուտքը բավական հասցեական արդեն Հայաստանի ռազմական աջակցության մասին է խոսում, նույն Ֆրանսիայի հետ պայմանագիրը, որ Սուրեն Պապիկյան այսօր ճիշտ է, որ ասում եք, խոսում է, մենք պատրաստվում ենք ունենալ լուծումներ, որը շրջում են Ռուսաստանի ռազմական գործողությունների բացակայությունը եւ այլ եւ այլ, բայց տեսնելով, որ Հայաստանը գտնում է ճանապարհներ եւ Հայաստանը պատրաստ է հասնել ուրիշ մակարդակի երմանտագության համակարգի զարգացման եւ ռազմական պատրաստականության, Ռուսաստանը եւ Թուրքիան կարող են պայթեցնել տարածաշրջանը, չթողելով, որ Արևմուտքը լուրջ մտնի տարածաշրջան, Ռուսաստանը եւ Թուրքիան կարող են պայթեցնել, նորից եմ կրկնում, եւ պայթեցնել Հայաստանում, Հայաստանում պայթեցնել ամաց հեշտն է եւ ամենասարճունավետ է կլինի, եւ պայթեցնել Սյունիքում, Սևանում, Նախիջևանում սկսելով ռազմական գործողություններ։ Դրա համար ռազմական ուժերը հայկական պիտի պատրաստեն դրան, մենք պիտի պատրաստենք մի ամիս, երկու ամիս ռազմական գործողությունների, մեծ կորուստների, եթե սկսեն ռազմական բալայնացավալ ռազմական գործողություն, բայց հայկական կողմը իրավունք չունի զիջի Սյունիքը։ Այսինքն պլանը հետևյալն է՝ թույլ չտալ, որ բանը հասնի Բրյուսելին։ Այո, պայթեցնել է ամեն ինչը, պայթեցնել է, մի անգամ Ալիևը չգնաց Գրանադա, մյուս անգամ չգնաց Բրյուսել, երեք անգամ կարող են պայթեցնել։ Մենք իրավունք չունենք այդ հավանականությունը, այդ սցենարը կողքին դնել եւ դուրս գալ այդ սցենարից։ Մեզ համար դա պիտի լինի հիմնական սցենար հայկական պետության համար։ Ռազմական գործողությունները կան եւ մնում են հիմնական սցենարը հայկական պետականության պահպանելու համար, որևէ դիվանագիտական լծակներ, որևէ միջազգային լծակներ չեն կարող այսօր կանգնեցնել Ռուսաստանին եւ Թուրքիային, որոնք նորից են կրկնում շատ հեշտ եւ օգտակար, էֆեկտիվ օգտագործում են ռազմական ուժը։ Մինչեւ մենք չենք վերականգնել Լիովին մեր կորուստները 2023 թվականից, որտեղ Արցախում են բավականին շատ զենք կորցրել, ահրելի մեծ կորուստներ ունենք, մինչև մենք չենք վերականգնել, մենք շատ խոցելի ենք, բայց մյուս կողմից պիտի հասկանանք, մենք իրավունք չունենք կորցնել նաև Սյունիքը։ Արցախը եղել է վահան, որը պահում է հայկական պետականությունը ռազմական ոլորտում, Արցախը ընկավ եւ հիմա Սյունիքն է, Սյունիքը բայց թե ոչ թե վահան է, բայց արդեն մեջքն է հայկական պետականության։ Եթե մենք կորցնում ենք Սյունիքը, դա նշանակում է հայկական պետական ինքնաիշխանությունը ոչնչացվում է։ Դրա համար Սյունիքի շուրջ հայ ժողովուրդը պիտի պատրաստ լինի կռվել մինչև վերջը։ Այն լուծումները, որ մենք տեսել ենք Արցախում, 30,000 արցախցիների չկորցնելու համար, ես ստորագրում եմ պայմանագիր, Արցախի հայությունը հանելու համար ես գնում եմ զիջումների, հանում եմ բանակը, այդ խոսակցությունները Սյունիքում պիտի տեղի չունենան։ Սյունիքում հայ ժողովուրդը պիտի կռվի մինչև վերջին զինվորը։ Դուք ասացիք, որ մերձավոր
դեպքում տեղի ունեցող գործընթացները կարող են նպաստել, որպեսզի օրինակ Թուրքիան և Ռուսաստան օգտվեն առիթից հայտեսնելու համար։ Բայց այդ գործընթացներում մերձավոր Արևելյան նաև իրենց ոչ ուղիղ, բայց ներգրավվածությունը քաղաքական առումով ունի և Թուրքիան, և Ռուսաստանը, և այլն։ Մասնավորապես օրինակ ամերիկյան երկու ավիակիների ներկայությունը միջերկրական ծովում, օրինակ թուրքական ԶԼՄ-ները բացատրում են, որ հենց Թուրքիայի ներգրավման, անմիջական ներգրավման կասեցնելու նպատակ ունեն, հա, այդ ներկայությունը։ Ընդհանրապես ԱՄՆ-ը կթողնի կամ արևմուտքը կթողնի, որպեսզի լայն առումով մերձավոր Արևելքը ներառում է նաև Հարավային Կովկասը, հա, այդ տարածաշրջանը, պայթի այդ օջախ։ Այստեղ պրոբլեմ կա, որ և Թուրքիան, և Ռուսաստանը մեծ փորձ ունեցող ուժային կենտրոնները, որը կարողանում են աշխատել մի քանի թատրոնների միանգամից։ Իրանք կարող են և Աֆրիկայում, Լիբիայում աշխատեն, և Սիրիայում աշխատեն, և Հարավային Կովկասում աշխատեն, այդ պրոբլեմ չկա։ Իրանք կարող են բավականին հեշտ Հարավային Կովկասում սկսել ռազմական գործողություններ, մանավանդ Հարավային Կովկասի թատրոնը շատ փոքր է Ռուսաստանի և Թուրքիա համար, այդտեղ պրոբլեմ չկա։ Երկրորդ, Միացյալ Նահանգները, արևմուտքը, մնացած ուժային կենտրոնները ռազմական գործիքներ չունեն Հարավային Կովկասում։ Իրանք կարող են փորձել զսպել Թուրքիան և Ռուսաստանը միայն դիվանագիտական և մնացած գործիքներով, բայց եթե սկսում են լայնածավալ ռազմական գործողություններ, Միացյալ Նահանգները ուղղակի չի կարողանալու հասնել, Ֆրանսիան չի հասնել, որտեղ այսօր Ֆրանսիայի ռազմական ուժերը չկան Հարավային Կովկասում, Միացյալ Նահանգների ուժերը կան, բայց Վրաստանում և շատ փոքր ծավալով և լուծում են միայն շատ լոկալ հարցեր, իրանք պատրաստ չեն մտնել նաև Հայաստան։ Դրա համար այսօր, եթե սկսում են լայնածավալ ռազմական գործողություններ, մենք ռազմական դաշտում կլինենք նորից մենակ, ոնց եղել է 2020-2022 թվականից, որևէ մեկը ռազմական դաշնակից, Հայաստանի նոր ռազմական դաշնակից չի հասնելու մեզ, մենք պիտի պատրաստ ենք կռվել միայնակ։ Ես մի քիչ հույս ունեի, որ Իրանը չթողնի ռազմական գործողությունները մեր տարածաշրջանում, որտեղ Իրանը ունի և ռազմական գործոն տարածաշրջանում, և փորձ ունի, ոնց ենք աշխատում, մնացած, ասենք, մերձավոր Արևելքում, ոնց ենք զսպում Թուրքիային և Ռուսաստանին այն քայլերից, որ ինքը չի ուզում տեսած լինի։ Ինքը բավականին լավ սովորել է Ռուսաստանի և Թուրքիային զսպել, իրանց շահերին հասնել Սիրիայում։ Իրանը դա կարող անել, բայց Իրանը այս պատերազմի, իրանական, իսրայելական պատերազմից հետո ուղղությունը մի քիչ շեղվել է այն կողմ, բացի դրանից ինքը դարձել է խոցելի Միացյալ Նահանգներից և Իսրայելից, որտեղ կան արդեն հայտարարություններ, որ պետք է հարձակվել Իրանի վրա, պետք է հասկանալ, որ Իրանի լուծում, ասենք Ջոն Բոլտոնը վերջին այդ հայտնիներից ասել է, որ մենք հասկանում ենք, որ Իրանի պրոբլեմն է, մենք պիտի լուծենք Իրանի պրոբլեմը, ոչ թե Պաղեստինային։ Դրաման հայտարարությունների ֆոնի վրա Իրանը պատրաստ չլինելու մտնել լայնածավալ ռեգիոնալ պատերազմի մեջ, որ փրկի Հայաստանի շահերը։ Ինքը կարողանա ինչ որ զիջումների, և դա նշանակում է, որ տարածաշրջանում միայն Հայաստանի ռազմական ուժերն են կարող կանգնեցնել Ադրբեջանի, Ռուսաստանի և Թուրքիայի հարձակումը։ Նման վատագույն սցենարի պարագայում Հայաստանում գտնվող ռուսական զորքերը ինչ դիրքավորում են ունենալու։ Մենք այդ մասին շատ հրապարակորեն հաստանալի, հստակ, պարզ, Ռուսաստանի զորքերը կխփեն Հայաստանի ռազմական ուժերի մեջքին, ոչ դա տեղի ունեցել Արցախում 2020 թվականին, 21 թվականին, 22 թվականին, Ռուսաստանի ռազմական ուժերը գործում են ռուս թուրք և ադրբեջանական կողմից, իրանք դաշնակիցներ են։ Մենք դա տեսել ենք 3 տարվա ընթացքում, մենք էլ տեսել ենք և կործել ենք Արցախը դրա վրա, մտածել, որ Սյունիքում Ռուսաստանի ռազմական ուժերը կունենան ուրիշ դեր, դա միամիտություն չէ, դա արդեն դավաճանություն կլինի։ Հայաստանի բարձր ռազմաքաղաքական ղեկավարությունը իրավունք չունի մտածել, որ Ռուսաստանի ռազմական ուժերը կամ ՖՍԲ-ն կունենան ուրիշ ինչ-որ ֆունկցիաներ, նրանք կտան տեղեկատվական ինֆորմացիա Թուրքիային, միայն տեղյակ կլինի մեր բոլոր զորքերի տեղաշարժման և այլ և այլ, և պահին կխփեն մեջքին։ Դրա համար մենք ծիված կլինենք երկու ճակատին պատերազմի մեջ մտնենք, առաջին ադրբեջանական զորքերի կասեցմանը և երկրորդը ռուսական զորքերի նեյտրալիզացիան։ Դա բավականին դժվար է, Հայաստանը եթե մտնի պատերազմի մեջ, պիտի ստիպված լինի ռազմական գործողություններ տանի երկու ճակատում, և դա շատ վտանգավոր է իհարկե։ Արդյոք կարողանանք մենք հիմա չեք հասնում, 3-4 օրում այդ պրոբլեմը չի լուծում, մենք կորցրել ենք ժամանակը և մենք կարող ենք խաչյաբը Սյունիքից հանել ռազմական ուժերը Ռուսաստանին, Սյունիքից հանել անվտանգության ուժերը Ռուսաստանին։ Պաշինյան ասես նման խնդիր դրված չէ։
նրան խնդիրը դրված չէ, Փաշինյանի խոսքերը կարող են տարբեր լինել, Փաշինյանի խոսքերը ներեցեք հավատալ այսօր չի լինի, Փաշինյանը օրը 3 անգամ խոսքը փոխում է, բայց Հայաստանի ազգային շահերը պարտադրում են, որ Ռուսաստանի զորքերը Սյունիքից հանված լինեն, որտեղ այնտեղ իրանք կաշխատեն որպես Թուրքիայի դաշնակիցներ և կաշխատեն Սյունիքը տարանջատելու Հայաստանից։ Այստեղ երկու կարծիք չի կարող լինի, այսօր ինչ-որ խաղերի մեջ մտնել, մտածվել Ռուսաստանը կարող է ուրիշ դեր խաղալ, նույնիսկ եմ կարծում ոչ թե հանցագործություն, այդ խալ է, այնտեղ հայտնի հասկացողություն կա, ավելի մեծ է քան թե հանցագործություն, դա սխալ է, դու իրավունք չունես այդ ճանապարհով գնաս, դու պիտի պատրաստվես չզոհացնել և ադրբեջանական զորքերը, և ռուսական զորքերը Հայաստանի տարածքում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար, պարոն Արզումանյան, մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցինք ռազմական և անվտանգության հարցերով փորձագետ Հրաչի Արզումանյանին, իսկ դուք շարունակեք գլխավոր զարգացումներին հետևել առաջին լրատվականի ուղիղ եթերում։